Բարև ձեզ։ Հայկական ճարտարապետությունն ուսումնասիրող հիմնադրամը լույս է ընծայել վանդալիզմի պետական քաղաքականությունը Ադրբեջանում գրքույկը։ Արցախի թեմի նախաձեռնությամբ լույս տեսած այս գիրքը անգլերեն է և նպատակ ունի փաստերով վերհանելու Ադրբեջանի բազմամյա հակամշակութային գործունեությունը։ Այսօր մեր տաղավարում հայկական ճարտարապետությունն ուսումնասիրող հիմնադրամի համատնորեն Ռաֆիկ Քորթոշյանն է։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Պարոն Քորթոշյան, գրքի տիտղոսաթերթում դուք նշում եք, որ տեղահանված որդիների և դուստրերի վերադարձը Արցախի պաշտպանության և Արցախի քրիստոնեական ժառանգության շարունակական գոյության միակ միջոցն է։ Սա եզրակացություն է գիտական, թե նախ և առաջ իրավունքի պահանջ։ Իրականում այդ խոսքերը Վրդանես Սրբազանի Արցախի թեմի առաջնորդ, Վրդանես Սրբազանի հետ համախորհրդակցաբար ներկայացրել ենք այդ խոսքերը, անշուշտ այդ խոսքերը մեր բոլորի ցանկությունն է, ցանկությունից ավելի նաև պահանջն է, որովհետև փորձը ցույց է տվել, որ Ադրբեջանը ունի պետական քաղաքականություն և հային վերացնելու իր պատմական հայրենիքից, որը տեսել ենք, և դրանից հետո նաև հայի հետքը, հայի հուշարձանները, հայի կերտածը ոչնչացնելով երբևէ նրա մտքից ու սրդից ջնջել այդ իր հայրենիքի, որովհետև հայրենիքը նաև այդ հուշարձաններով է, որով դարերի ընթացքում հայը կերտել է, հետևաբար այդ միակ այդ հուշարձանների, հայկական հուշարձանների միակ պահապանը հնարավոր է լինի միայն այդ մարդը, որը կերտել է, իր նախնիներն են կերտել այդ հուշարձանները, և հետևաբար առանց Արցախի բնակչության վերադարձի իրավունքի հնարավոր չէ, ինչքան էլ մենք այսպիսի գրքերով միջազգային հանրությանը զգուշացնելով տեսնում ենք, որ Ադրբեջանը շարունակում է ավիրել, և նույնիսկ ինչ-որ մի ձևով որոշ ժամանակ դադարեցնի այդ գործունեությունը, ես վստահ եմ, որ երբ որ առիթը լինի, վերը սկսելու է, որովհետև դա 30-ամյա պետական քաղաքականություն է, և հետևաբար միակ հույսը այս տարածաշրջանում, այդ տարածքներում, որտեղ այսօր Ադրբեջանը տիրապետում է և ինքը պատմական հայկական տարածքներ են, այդ տարածքներում հայկական հուշարձանի, հայկական հետքի մնալու երաշխիքը այդ հուշարձանների ստեղծող ժողովրդի տեղում ապրելն է։ Դուք ելնում եք հատկապես Նախիջևանի օրինակից, որովհետև նաև գրքերում և շատ ենք խոսել այդ մասին, որ Նախիջևանում ընդհանրապես կարելի ասել հողին հավաստարեց, որ հետքը վերացավ ամբողջ հայկականության, և գրքում նույնպես որպես վանդալիզմի պետական քաղաքականության դրսևորում ներկայացված է դա։ Ոչ միայն, Նախիջևանում, որովհետև այնտեղ, որ Ադրբեջանը բռնի տեղանում է հայ բնակչության, այն նույն տարածքում հաջորդ քայլը սկսում է այդ տարածքի հայկական հուշարձանները լինել, դրան գերեզմանոցներ, խաչքարեր, արձանագրություններ հայերեն, վանքեր, սկսում է հաջորդ քայլը այն հուշարձանների վերացնելը։ Նախիջևանում անշուշտ Ադրբեջանի հսկողության դա գտնվող այդ տարածքներով ի տարբերություն Նախիջևանում այդ գործը շատ արագ իրականացվել է ընդամենը մի քանի մեկ տասնյակ տարիների ընթացքում, գետնին հիմնահատակ վերացվել է, նույնիսկ խաչքարերի փշրանքների է վերացվել և ոչնչացվել, ի տարբերություն Ադրբեջանի հսկողության դա գտնվող այլ տարածքներ, ասենք հյուսիսային Արցախի մասին է խոսքը, Բունաղվանքի մասին է խոսքը, այդ տարածքներում ավերումները կան և որոշ հատվածներում ամբողջությամբ նորից հիմնահատակ ավերված, բայց որոշ հատվածներում արձանագրությունները ոչնչացած հայերեն, գերեզմանոցների հատվածներում առանց արձանագրության դաբանակարերը պահպանված, այլ մնացած արձանագրությունը, այսինքն մի քիչ տարբեր է, բայց քաղաքականությունը համարյա նույնն է։ Պարոն Քորթոշյան, ինչով է տարբերվում վանդալիզմի դեպքը կամ թեկուզ վանդալիզմի մի շարք դեպքերի երևույթը վանդալիզմի պետական քաղաքականությունից, որովհետև հատկապես Արցախում վերջին թե 2020 թվականի պատերազմի, թե հետպատերազմյան շրջանում
Ռազմական գործողությունների ընթացքում կարծես թե այդ անվան տակ էին շատ հաճախ նաև լինում մշակութային հուշարձանների ոչնչացումը։ Դուք ներկայացնում եք գիտականորեն, որ դա վանդալիզմի պետական քաղաքականություն է։ Խնդրում եմ, բացատրեք դրա տարբերությունը։ Տեսեք, հիմքը կարող ենք ընդունել նաև ցեղասպանության տերմինը։ Այսինքն, երբ է դառնում ոճիրը մարդասպանությունը ցեղասպանություն։ Ցեղասպանությունը դառնում, երբ որ նախ լինում է պետական, այսինքն պետական կամ այլ իշխանական ինչ-որ մարմիններ կամ ինչ-որ գուսակցություններ եւ այսինքն խմբեր սկսում են համատարած եւ արդեն նախապես ծրագրավորված սպանել մի էթնոս, մի ազգ, մի կրոնական փոքրամասնություն կամ մի կրոնական ուղղություն, այսինքն սկսում են սա, եթե ցեղասպան, այո, նույնպես կարող ենք նաև վանդալիզմը, այնպես հնարավոր վանդալիզմ կարող է օրինակի համար համարվի կամ իրականության վանդալիզմը, երբ որ մեկ կարող է ինչ որ մի արձան է վնասում, ներկում է, ոչնչացնում է, բայց երբ որ արդեն դա դառնում է, օրինակի համար Ադրբեջանի դեպքում, որ խոսենք, Ադրբեջանը պետական քաղաքականությամբ, պետական լծակները օգտագործելով, բանակը, ինչ որ տարբեր քաղաքապետարաններ, պետական գազմագերբություններ, դրանք օգտագործելով մի ազգի, դեպիալ դեպքում հայերի, մի կրոնական համայնքի, դեպիալ դեպքում հայ առաքելական համայնքի հուշարձանները, թեգուզ նաև եթե չհամարեն հուշարձաններ օրինակ վերջին շրջանի գերեզմանոցները, գերեզմանակարերը եւ այլն, այդ բոլորը մի ազգի է պատկանում, մի կրոնական համայնքի է պատկանում եւ այդ բոլորը պետական քաղաքականությամբ օրգանները օգտագործելով ոչնչացնում է։ Սա արդեն պետական վանդալիզմն է, այսինքն նաև մշակութային ցեղասպանություն։ Սա Ադրբեջանը չի ենթարկվում այս իր գործունեությունը, եւ միջազգային հանրությունը անշուշտ տեսնում է, արձագանքում է ինչ որ միջափով, որոշ բանաձևներ են ընդունում, հատկապես եվրոպական երկրների տարածքում, բայց Ադրբեջանը շարունակում է իրագործել այս գործունեությունը։ Այսինքն սա է արդեն հիմքը, որ մենք համարենք Ադրբեջանի գործունեությունը պետական վանդալիզմ։ Իսկ հնարավոր կարծում եք, եթե պետական քաղաքականություն կա, ենթադրենք տվյալ հանրույթի, տվյալ ազգի մշակույթը ցեղասպանելու, հնարավոր է, որ դրան զուգահեռ լինի պետական քաղաքականություն, տվյալ ազգի մշակույթը կրող պետության հետ համերաշխություն հաստատելու։ Ես կարծում եմ, այսպես հակադիր քաղաքականություններ հնարավոր են։ Ես կարծում եմ հնարավոր չէ։ Նախ եւ առաջ Ադրբեջանը ոչ թե միայն այդ գործունեությունը իրականացնում է, այսօրվա Ադրբեջանի իշխանությունների մասին է խոսքը եւ անցած 30 տարիների։ Հիմա հետագայում ինչ կլինի, չեմ կարող ասեմ։ Ես ինչ որ մի ազգի նկատմամբ խնդիր չունեմ, բայց այսօրվա Ադրբեջանի իշխանությունները եւ նախորդ 30 տարիների իշխանությունները եւ իրենց նաեւ դաստիարակած սերունդներն էլ կան արդեն, նրանք նաև ոչ թե միայն այն հանդվածներում, որտեղ մտածում են, որ իրենցն է միջազգայինորեն այդ գործունեությունը ծավալում են, դա տվյալ դեպքում Արցախի տարածքում, հյուսային Արցախում, Նախիջևանում, այլ նրանք նմանատիպ գործողություններ անելու մտադրություններ են նաև ներկայացնում Հայաստանի Հանրապետության տարածքում, երբ որ Հայաստանի Հանրապետության տարածքը անվանում են արևմտյան Ադրբեջան, եւ այդտեղի հուշարձանները անվանում են աղվանական եւ այլ մահմետական կամ ավելի հին օղուզական թուրքական, այսինքն նրանք ամտատություն ունեն, որ ներկայացնում են, այո, եւ ասենք այդ նշանակում է, ինչպես արեցին օրինակի համար Արցախում կամ հյուսային Արցախում, երբ որ հուշարձանը կամ Նախիջևան, երբ որ հուշարձանը ներկայացնում էին որպես աղվանական, եւ հետեւաբար աղվանականը, եթե այդ հուշարձանը, ուրեմն հայերեն գրությունը կեղծ պետք է լինի,
Ալիևի հայտարարությունն է։ Ու հետևաբար դա արդեն առիթ է հայերեն գրությունները սրբելու։ Հիմա երբ որ Հայաստանի Հանրապետության մի որևէ մի հուշարձան ներկայացնում են աղվանական, ուրեմն ինչ միտում ունեն։ Նույնը։ Հետևաբար այսօրվա այսինքն Ադրբեջանի պետակ Ադրբեջանի հայտարարությունները չի համընկնում այս գործունեության, խաղաղության գործունեության, որովհետև նա այլ բաներ է հայտարարում, այլ բաներ է ներկայացնում, և երբ որ կողմերը, ես անշուշտ խաղաղության կողմ եմ, բայց երբ որ կողմերը պիտի խաղաղ ապրեն միասին, ուրեմն միմյանց պիտի հարգեն, միմյանց ստեղծածների նկատմամբ պիտի հարգանք ունենան, միմյանց մշակույթի հանդեպ հարգանք պետք է ունենան, միմյանց մշակույթը առնվազն պիտի ընդունեն, որ այս մշակույթը կա, այս տեսակը կա, պիտի չի հերքեն, որ գոյություն չունի, գոյություն չունի Հայաստան, ինչպես կարելի Հայաստան գոյություն չունենալ, եւ այդ Հայաստանի հետ գոյություն ունենալ արևմտյան Ադրբեջան, ու այդ Հայաստանի հետ դու ուզում ես պայմանագիր կնքես, ում հետ պայմանագիր կնքես, արևմտյան Ադրբեջանի կամ Հայաստանի։ Դուք երկար վերլուծելով նաև հետազոտելով հուշարձանների նկատմամբ վանդալիզմի գործողությունները, որևէ օրինաչափություն կարողանում եք դուրս բերել, որ հուշարձաններն են, որոնք ֆիզիկապես են ոչնչացվում կամ առնվազն վնասվում, ենթադրենք վերածվելով այլ բնույթի հուշարձանի, որ հուշարձաններն են, որոնք ուղղակի ներկայացվում են, այսինքն ինքնությունն է կեղծվում, այդ դա էլ է ոչնչացում, բայց ոչնչացման երկու քաղաքականություն է Ադրբեջանը վարում գոնե վերջին շրջանում, դա տեսանելի է ակնհայտ եւ ընդ որում մեզ համար եւ միջազգային հանրության համար, որքան էլ տարօրինակ է, տեսանելի է։ Կա ինչ-որ ընտրություն, այսինքն որը ֆիզիկապես ոչինչ, ասենք օրինակ ինչու հենց վերջի ամենացավոտ ու թարմ դեպքը Բերձորի Սուրբ Համբարձման եկեղեցին, որը արբանյակային լուսանկարներից գիտենք, որ արդեն պարզ է դարձել, որ հողին է հավասարեցվել, որը այդպես ոչնչացնել, որի ինքնությունը կեղծել, ներկայացնել որպես ուդիական, աղվանական եւ այլն։ Դեսեք, այստեղ կարող ենք նաեւ երկու մասի բաժանել, որովհետեւ ոչնչացումը, հայկական հուշարձանների ոչնչացումը ինքը միան Ադրբեջանում չի, որ իրականացվում է, իրականացվել է նաեւ մեր արևմտյան հարևանի տարածքում, Թուրքիայի տարածքում, Թուրքիայի տարածքում, Հայաստանի հուշարձանի։ Այո, այո, այդ տարածքում է նաև, այսինքն Ադրբեջանը իրականացնում է նույն քաղաքականությունը, ինքը քաղաքականության շարունակություն է։ Այստեղ մի քիչ տարբերություն կա Ադրբեջանում այս վերջին շրջանի, երբ որ արդեն միջազգային հանրությունը խոսում է այս թեմաներով, մի քիչ տարբերություն կա, բայց ես խոսեմ նախատիպի մասին։ Ուրեմն հիմնականում հայկական հուշարձանների վտանգված, ամենավտանգված շերտը քրիստոնեական շերտն է, այսինքն որտեղ հնարավոր չէ, այսինքն շատ դժվար է գամ, հնարավոր չէ, համարյա հնարավոր չէ վերագրել այլ ազգի, վերագրել Իրանը, որովհետև եւ արձանագրություններով, հայերեն արձանագրություններով եւ քրիստոնեական, այսինքն փաստատ, այսինքն ամեն ինչով հնարավոր չէ եկեղեցիները, գերեզմանոցները, քրիստոնեական եկեղեցիները, որ ասել սա այլ ազգ է, այլ ազգի է պատկանում։ Հետևաբար այս հատվածը ամենավտանգվածն են առաջին հերթին ոչնչացման, խաչքարեր լինեն եւ այլն, բոլոր գերեզմանոցներ միջնադարյայից սկսած մինչեւ վերջին շրջանների, իսկ մույս հուշարձանները, ճարտարապետական այն հուշարձանները, որոնք կիրառական են, կամուրջներ, բնակելի տներ, բերդեր, սրանց վրայից հիմնականում վերածվել են հայերեն արձանագրությունները, շինարական արձանագրություն լինի, նորոգման արձանագրություն լինի, եւ հնարավոր է այդ ձևով նրանք վերագրել ինչ-որ տեղի իշխող իշխանի, մելիքի եւ այլն, որը իրականում արվել է այդ ձևի, այդ ձևի տարբեր մենք հուշարձաններ ունենք, որ այո, ունենք նախնական տեսքը, որտեղ շինարական արձանագրություն կա, հետո այդ հուշարձանը վերանորոգումից հետո կամ վերացել է շինարական հայերեն արձանագրությունները եւ այլն։ Սա կամ քերվում են հայերեն արձանագրությունները այդպիսի հուշարձանների վրայի, տների վրայից, պարզապես հանվում են եւ այլն։
Այստեղ Ադրբեջանի դեպքում այս նույն քաղաքականությունը արվել է Ադրբեջանի դեպքում անցած 30 ինչպես Նախիջևանում, այսինքն այնտեղ քրիստոնեական շերտը ամբողջությամբ վերացվել է եւ որոշ հուշարձաններ, որոնք կամ ուժները եւ հայերեն արձանագրություններն են վերացվել։ Ինչ վերաբերվում է այս վերջին շրջանին, Ադրբեջանը երբ կարծում եմ նաեւ միջազգային ճնշումների տակ արդեն այն հուշարձանները, քրիստոնեական հատկապես եկեղեցիների մասին է խոսքը այս դեպքում, վերագրում է աղվանականների, աղվանական եկեղեցու եւ այստեղ եւս արձանագրություններն են հանվում կամ ջնջվում եւ արդեն բացահայտ, որ հայերը կերծված են դրել այս արձանագրությունները, վերջերս են դրել այս արձանագրությունները, թեկուզ ասենք 500 տարվա արձանագրություն լինի, որը հրադարակվել է մի 100 տարի առաջ, մի քանի անգամ հրադարակվել է, խնդիր չունեն այդ դեպքում, այդ ձևի նույն ինչպես որ մյուս հուշարձաններն էին իրականացնում, ճարտարապետական այլ գիրարական հուշարձանների մասին, այսինքն այլ կամուշների եւ այլն, հիմա փորձում են այդ ձևի իրականացնել։ Ինչ վերաբերում է համբարձման եկեղեցու, ուրեմն այստեղ այլ է, լրիվ այլ է, Ադրբեջանը արդեն, երբ որ Արցախի տարածքը բռնագրավեց, արդեն հայտարարել էր, որ վերջին 30 տարվա ընթացքում կառուցված բոլոր հուշարձանները, հուշարձանը չի ներկայացնում կառույցները, հատկապես երևի հոգևոր եւ այլն, նրանք օկուպանտների կողմից կառուցված շենքեր են եւ խեղաթուրում են իրական պատմությունը այդ տարածքի եւ հետեւաբար ենթակայում վերացման եւ այդ նույն ծիրի մեջ վերացնում են անցած 30 տարիների ընթացքում կառուցված բոլոր եւ խաչքարերը եւ հուշարձանները, եկեղեցիները եւ ասենք Արցախյան պատերազմի հուշարձանները, այդ բոլորի տակ վերացնում են, բայց միևնույն ժամանակ նաեւ այդ կողի տակ վերացնում են, ասենք օրինակ երկրորդ համաշխարհային պատերազմի հուշարձաններն են վերացնում, գերեզմանոցներ են վերացնում տարբեր պատրվակներով, ավելի 19-րդ դարի վերջի եկեղեցիներն են վերացնում եւ ես կարծում եմ նաեւ տենդեսը կշարունակվի, որտեղ Ադրբեջանի վերացնելու մոլուցքը չի սահմանապահվելու այս 30 տարվա։ Հիմա հաջորդը ես կարծում եմ այդ հուշարձանները, որ վերացնեն, արդեն այդպիսի խոսակցություններ ներկայացնում են, որ հայերին ռուսներն են բերել 19-րդ դարի 30-ականներին։ Հիմա կարող է հաջորդը լինի, դե ուրեմն 1830-ականներից հետո կառուցված բոլոր հուշարձանները պետք է վերացնել, որովհետև նորից աղավում է այդ լանդշաֆտը մշակույթային։ Հետո հաջորդը մի հատ նորից ավելի հին, նույնիսկ աղվանականները անշուշտ չեն բրգվում իրենց հայտարարած։ Օրինակի համար Նախիջևանի ջուղայի խաչքարերի մասին, երբ որ իրենք սկսել էին այդ գործունեությունը, հայտարարում էին, երբ որ հայկական կողմից բարբերաբար հնչում էր այդ գործունեությունների մասին, ասում էին, չէ, դա մեր նախնիների, մեր ալբան նախնիների խաչքարեր են։ Իսկ անցավ մի քանի տարի, այդ մեղմեց այդ ամեն ինչը, մի անգամից է տեսանք, որ արդեն այդ հուշարձանները չկա։ Պարոն Քորթոշյան, ելնելով ձեր ներկայացրած քաղաքականությունից, վանդալիզմի պետական քաղաքականությունից, ես կարող եմ ենթադրել, որ ի վերջո դրա հիմնական եւ հերահար նպատակը ոչ թե նույնիսկ բոլոր եկեղեցիների կամ քրիստոնեական հուշարձանների, ոչ եւ նաեւ ոչ քրիստոնեական հուշարձանների վերացումն է, այլ ուղղակի ինքնորոշման իրավունքի ոչնչացումը, որովհետեւ ինչպես նաեւ դուք ներկայացրեցիք, ցանկացած ակտ, որը միջազգային իրավունքի առումով վանդալիզմի ակտ է, Ադրբեջանի տեսակետից արդարության հաստատման ակտ է, ամեն դեպքում ցանկացած ակտ քաղաքական որևէ նարատիվի տակ է տեղի ունենում, կեղծ նարատիվի, բայց ամեն դեպքում քաղաքական նարատիվի, եւ եթե այդպես նայելու լինենք, ստացվում է, որ քաղաքական իրավունքների հերահար եւ հիմնարար ոչնչացման նպատակ ունի երկարատև։ Ոչ միայն,
որովհետև այո, ձեր ասածը ճիշտ է, ինքնորոշման իրավունքի, բայց դա Արցախի տարածքում, Արցախի տարածքում այդ կատարված այդ վանդալիզմը եւ այդ ոչնչացումները, այո, այդ դրա մեջ մենք կարող ենք ներկայացնել, բայց Նախիջևանի դեպքում, Հուսային Արցախի դեպքում, որտեղ ինքնորոշման խնդիր տեղի բնակչություն արդեն չկար, չեր ներգահացնում անցած 30 տարիների ընթացքում, ինչի այդ տարածքներում էլ ավերվեցին, ոչնչացվեցին եւ շարունակում են ոչնչացվել հայկական մշարժաները, որտեւ հայկական ինքնորոշման մասին է խոսքը, ոչ միայն ինքնավար որևէ մարզում բնակվող հայերի, այդ դեպքում ինչու է Ադրբեջանն այսօր նույն հաջողությամբ, ես կարող եմ հարցնել, ինչու է հարց բարձրացնում, ենթադրենք զինանշանում, Հայաստանի Հանրապետության զինանշանում, Արարատցարի փոփոխության կամ սահմանադրության մեջ փոփոխության մասին, ազգասելով նկատի ունեմ ընդհանրապես հայերին, որոնք ապրում են եւ սեփական պետության մեջ այս պահին եւ կարող են ապրել, ենթադրենք ինքնավար մարզում Նախիջևանի։ Ես այդ ուզում եի շարունակել, ասելով, որ ոչ թե միայն տեղական ինքնորոշման մասին է խոսքը Արցախի, այլ հայի տեսակի վերացման տեսլական է սա, այսինքն հայի տեսակը վերացնելու, հային վերացնելու իր ամբողջ այն տարածներում, որտեղ ինքը հնարավորություն ունի տիրապետելու, տվյալ դեպքում այն տարածքներում, որ հիմա արդեն ինքը տիրապետում է, այդ տարածքներում հայի հետքը նախ հային վերացնելու եւ դրանից հետո հայի հետքը վերացնելու խնդիր է սա։ Այսինքն նպատակի դրդապատճառը ո՞րն է ձեր կարծիքով, որտեղ եթե սա տարածքների հարց է, այդ տարածքները նույնիսկ կարելի ասել միջազգային հանրության աչքի առջև առանց վիճարկման արդեն վերագրովում, որ իրեն է պատկանում։ Ես մտածում եմ, այդ տարածքներով չի ուզում բավարարվի, սա է խնդիրը։ Իսկ տարածքի հարց է ձեր ասածը։ Ես կարծում եմ գլոբալ այդ բանտուրկիզմական այդ կաղապարների, ես քաղաքագետ չեմ, բայց ենթադրում եմ, որ երբ որ միտեղ երբ որ փորձում ես այն տարածքներում, որ դու կաս վերացնես այն ազգին, որը չես ուզում այնտեղ ապրի, հետո վերացնես այն տեղը, այդ ազգի արարածները, հետո նաև այն ազգի, որտեղ ինքը ապրում է այս պահին, այդ տարածքը անվանես քո պետության արևմտյան կողմ, այնտեղի հուշարձանները անվանես քոնը, հետևաբար դու ուզում ես ասես, այս տարածքում հայ չկա, հայեր չեն ապրել, եւ հետևաբար այդ նշանակում է, որ ինքը այն նկարտումներ ունի ավելի, ենթադրում եմ, սա պետք է լինի, եւ հետեւաբար Ադրբեջանը մտածում է, երազում է, որ այսօրվա իշխանությունների մասին կանգ չառնի այն սահմաններում, որտեղ հիմա ինքը կա։ Պարոն Քորթոշյան, Խաչքարերը մենք գիտենք, որ միջազգային կառույցները, այսպես մանդատ ունեցող կառույցները բավական պասիվ գտնվեցին նաև վանդալիզմի դեպքերի կանխման կամ նույնիսկ արձանագրման ուսումնասիրման հարցում։ Մենք գիտենք, որ հայկական խաչքարը ՅՈՒՆԵՍԿՕ-ի ոչ նյութական մշակութային ժառանգության ցանկում է, համամարտկային մշակութային ժառանգ, որքան էլ հետաքրքիր զուգադիպությամբ հենց հայկական խաչքարի վաղագույն նմուշները գոնե թվագրված Արցախում են։ Այսինքն չենք կարող տարանջատել Արցախի հայկական խաչքարերը հայկական խաչքար երևույթից։ ՅՈՒՆԵՍԿՕ-ն գոնե չի կարող պաշտպանել իր հրճակած համամարտկային մշակութային արժեքների ոչնչացումը կամ ոչնչացման դեպքում համապատասխան սանկցիաների կիրառումը տվյալ պետության նկատմամբ։ Փաստայինն է, որ ՅՈՒՆԵՍԿՕ-ն չի կարող, որովհետև նախ ՅՈՒՆԵՍԿՕ-ն իրավունք չունի սանկցիաներ կիրառելու, այդ պրակտիկան ինքը չունի, դրա համար կա այլ կառույցներ, տվյալներ միջազգային, եւ ՅՈՒՆԵՍԿՕ-ն պարզապես արձանագրող
գոմ է, բայց նույնիսկ արձանագրումը UNESCO-ն չի կարողանում, որովհետև Ադրբեջանը թույլ չի տալիս UNESCO-ի որևէ մի խումբ մտնի Ադրբեջան եւ շրջի այն տարածներում, որտեղ իրենք են ուսում։ Հետևաբար այստեղ փակուղի է այս պահին, բայց այդ չի նշանակում, որ մենք պետք է ձերքերնից քաշենք այդ միջազգային կառույցներից, որովհետև այս աշխարհում եթե կա ինչ որ միջչափով իրավունքների ինչ որ ինստիտուտներ, դա միջազգային կառույցներն են։ Կարող է մեզ համար այսօր չի աշխատում, վաղը կաշխատի կամ չի աշխատի, բայց այլ ձև չկա, այսինքն արդարության հասնելու համար կամ ինքդ արդարության սուրը պիտի վերցնես քո ձեռքդ, կամ նաև այդ արդարության տարածքում ով կա արդարության մարդիկներ, այսպես ասած, նրանց հետ պիտի համագործակցես։ Կարող է եւ քո սուրդ չիներում, եւ նույնիսկ արդարության մարդիկները այս պահին չեն ուզում քո հետ ինչ որ մի բան անեն, բայց այդ չի նշանակում, որ թևերը պետք է կանգնել ու չաշխատել։ Հետևաբար խնդիրը այն է, որ մենք պետք է ամեն տեղ ներկայացնենք, կարեւոր է նաև ներկայացնել ցնել, որտեղ Ադրբեջանն էլ չի կանգնում ձերքերը ցալած։ Ադրբեջանը SPC գրքեր կամ ֆիլմեր եւ այլն տասապատիկ է անում, ֆինանսները շատ մեծ են, տասապատիկ է անում եւ տասապատիկ տեղերը ինքը մուտք ունենում եւ տարածում։ Անշուշտ մեր մեկ ճիշտ աշխատանքը կարող է այդ բոլոր 10-ը չեզոքացնի, բայց մենք այն տեղերը պետք է ներկա լինենք, մեր դիվանագիտությունը, մեր քաղաքական պետք է աշխատի այնպես, մեր, այսինքն մենք պետք է աշխատենք այնպես, որ մենք իմանանք ամեն տեղ, որ Ադրբեջանը մուտք է ունենում 10 հոգով, 10 գրքերով։ Մենք թեկուզ մի հոգի այդ նույն տեղը մուտք ունենանք եւ մի իրականությամբ ներկայացնենք այդ, որ կարողանանք չեզոքացնել նաեւ Ադրբեջանի գեղձիկները։ Այսինքն այստեղ պայքարը այստեղով չի ավարտվում, հենց այստեղով այստեղով է չի սկսում դաշտային ուսումնասիրություններով է սկսում, բայց շարունակվում է, բայց ավարտը մենք պետք է տեսնենք հենց այդ միջազգային այդ ադիաններում, քաղաքական մարմիններում եւ այլ։ Շնորհակալ եմ հրավերն ընդունելու եւ կարեւոր հանգամանալից զրույցի համար։ Հիշեցնեմ, որ մեր տաղավարում հայկական ճարտարապետություն ուսումնասիրող հիմնադրամի համատնորեն Ռաֆիկ Հորթոշյանն էր։ Քննարկումները կշարունակվեն, ամենայն բարիք։